Բարի երկոս էլ հերոսայի տողներ, AMJ հերոսականն է, 30 րոպե ծրագրով եւ ես Արթուր Սահակյանն եմ։ Ընտրություններին Հայաստանում ազգային ժողովի ընտրություններին մնաց մի քանի օր, ընտրապայքարը դեռ շարունակվում է եւս մի քանի օր քարոզ արշավ կլինի, բայց փորձենք ամփոփել այսօր մեր զրույցը կլինի հենց դես է ցիել հերոսայի տողներ, այնպես որ եթե ունեք ասելիք, տպավորություններ, մտահոգություններ, խնդրեմ զանգարեք 818-547 3668 եւ սա շատ լավ առիթ է ձեր խոսքը տեղ հասնելու միջև ընտրությունները, քանի որ կրկնում եմ, այս կիրակի ընտեղ ունենալու ընտրությունները, եւ եթե ունեք ասելիք մեր ազգային ընտրյալներին, որոնցից մի քանիսը 101 հոգի ավելի ստույգ կհայտնվի ազգային ժողովում, սա լավագույն առիթն է, որպեսզի դուք զանգարեք եւ ձեր մտահոգությունները փոխանցեք իրենց։ Մինչ կհնչեն առաջին զանգերը, ուզում եմ մի քանի այսպես կարևոր հանգամանքների վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Շատ թեմաներ կա խոսելու ընտրապայքարից, բավականին թեժ ընթացավ, վերածվեց նույնիսկ այսպես գոտկատեղից ներքև արվածելու որոշ առումներով, թեմաների ընտրության հետ կապված խնդիրներ կա, բայց խոսենք այնքան, որքան հնարավոր է այս եթերաժամերի ընթացքում։ Առաջին հանգամանքը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, այն է, որ բաց մնաց ամբողջ ընտրապայքարից։ Եթե մենք խոսում ենք եւ ակնկալում ենք, որ այս ընտրությունները լինելու են ազատ, արդար եւ թափանցիկ, պետք է նախ եւ առաջ սկսենք հենց հիմքից։ Գիտեք, ընտրական օրենսգրքով արդեն հնչում են զանգերի դեպ, ընտրական օրենսգրքով ի սկզբան է, ինչու են ուզում փոխել, որովհետեւ այն ի սկզբան է ենթադրում է փողի ներկայությունը։ Սկսած ընտրագրավից, որը բավականին պատկառելի գումար է հայաստանյան քաղաքական կուսակցությունների համար, ասենք, եթե չեմ սխալվում, 10 միլիոն, այսինքն մոտավորապես 20,000 դոլար, որի հնարավորությունը թերևս մի քանի կուսակցություններ ունեն, որոնք ունեն օլիգարխ ներկայացուցիչներ, ասենք ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն եւ այլն։ Մնացած 60-ից ավել կուսակցությունից թերևս շատ քչերը կարող են այդ գումարը հավաքել եւ տալ, այսինքն ի սկզբանե անավասար պայմաններ էր ստեղծված կուսակցությունների համար, այդ իսկ պատճառով շատերը ուզում էին փոխել ընտրական օրենսգրքը, այն չհաջողվեց։ Ամեն դեպքում ընտրագրավը միակը չէր ֆինանսական առումով, ես կարծում եմ, որ այս ընտրապայքարի ընթացքում պետք է նաեւ ուշադրություն հրավիրվեր գումարների վրա, ֆինանսական կողմի վրա, որտեղից կուսակցություններին գումարներ, որտեղից են իրենց բյուջեն ձևավորվել, որքան, եթե դա նվիրատվություն է, ապա պետք է հրապարակել, ովքեր են նվիրատվություն արել, ինչ չափի գումարներ եւ այլն։ Եթե դա խոշոր գումար է, ասենք օլիգարխի կողմից տրված, կամ չգիտեմ, ասում են Ռուսաստանն է ֆինանսավորում, Ամերիկան, սա շատ կարեւոր կողմ է, ինչի համար, որովհետեւ հասկանում եք, այս ընտրական օրենսգիրքը այնպիսի պայմաններ է ստեղծում, որ կուսակցությունը, որը չի կարողանում հայթայթել այդ գումարը, որպեսզի նա մասնակցի ընտրության, նա ունի երկու ճանապարհ՝ գնալ օլիգարխի մոտ կամ գնալ որևիցե դեսպանատուն։ Ասենք օլիգարխը կարող է ֆինանսավորել, դա նշանակում է ի սկզբանե կախվածություն, ազատ արդար ու թափանցիկի մասին արդեն խոսք լինել չի կարող, եթե կուսակցությունը ֆինանսավորում է որևիցե մեկի կողմից, դա լինի օլիգարխ, թե օտարերկրյա որևիցե պետություն։ Ինչպես ասում են, ով որ վճարում են, այլ պատվիրում է երաշխիքը։ Մեր համակարգում Հայաստանի 30 տարիների ընթացքում միշտ եղել է այդպես, միշտ ֆինանսավորվել են ինչ-որ մարդկանց կամ երկրների կողմից, թեև դա դժվար է ապացուցել երկրների կողմից, բայց կամ էլ ներգրավել են օլիգարխները իրենց ցուցակներում, որպեսզի նրանք այսպես ասած ծախսերը հոգան։ Հետևելով քարոզ արշավին, արդեն երկու շաբաթ, եթե չեմ սխալվում, ընթանվում, բավականին ճոխ որոշ կուսակցություններ բավականին հենց լավ ճոխություն են ցույց տալիս, եւ հետաքրքիր կներ իմանալ, թե որտեղից իրենց այդ գումարները, ինչպես է հավաքվել եւ որքան են գումար ծախսում, որովհետեւ գիտեք, դա միայն ընտրագրավ չէ, դա սկսած այն ճոխ պաստառներն են, որոնք հայտնվել են Երևանի տարբեր փողոցներում, եւ բոլոր կուսակցություններին է իմիջելած դա վերաբերում, սկսած քաղաքացիական պայմանագրից, իշխանություն հանդիսացող, իշխանություն լինել, դա չի նշանակում լինել հարուստ դեռևս։ Վերջացրած ամենա, ասենք, սասնա ծռերով լուսավոր Հայաստանը, որ բավականին թանկարժեք
այսպես քարոզ արշավի անցկացնում եւ նաեւ կարելի է ֆինանսի մասն է խոսում նաեւ սոցիալական ցանցերում երբ որ տեսնում ենք այսպես բլոգերներ քարոզ PR են անում չէ դա եւս խոսում է փողի մասին ովքեր որ ունեն մեծ գումարներ նրանք ունեն նաեւ մեդիա միջոցներ ունեն թերթեր ունեն բլոգերներ ունեն վեբսայտեր եւ այս ամենը իրենց քարոզության մի մասն է դա եւս խոսում է փողի մասին իսկ ովքեր որ չեն երևում միանգամից կարող ենք ասել որ նրանք աղքատ կուսակցություններ են կամ չունեն օլիգարխ կամ չունեն որևէ ֆինանսավորում եւ այդ իսկ պատճառով մի քանի կուսակցություններ շատ ավելի հաճախ են երբ որ նույնիսկ Facebook-ը բացում եք շատ ավելի հաճախ են երևում քան այն մյուսները սա եւս խոսում է փողի մասին Հիմա ունենք զանգ, խնդրեմ, պատասխանենք եւ շարունակենք մեր զրույցը։ Համեցեք։ Խնդրում եմ հեռուստացույցի ձայնը իջեցրեք։ Այո։ Լսում եք ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եի հարց տալ։ Իրավունք ունեն Հայաստանի քաղաքացիները լինելով արտասահմանում ընտրությանը մասնակցել։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Իրավունք ունեն։ Բայց հնարավորություն չունեն։ Այսինքն եթե օրինակ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք կամ ես, մենք կարող ենք գնալ Հայաստան եւ ընտրել։ Դա մեր իրավունքն է։ Բայց հնարավորություն չկա, այսինքն եթե չենք կարող գնալ Հայաստան, ապա զրկված ենք ընտրելու հնարավորությունից, այդ մասը մենք շատ ենք խոսել։ Նախկինում մինչեւ 2003 թվականը, եթե չեմ սխալվում, Սփյուռքում կարողանում էին մարդիկ ընտրել հյուպատոսանների, դեսպանատների տեղամասեր էին ձևավորվում եւ ընտրում էին։ Բայց 2003-ից հետո իշխանությանը դուր չեկավ Սփյուռքի մասնակցությանը եւ նաեւ ասում են ըստ այլ վարկածների ռուսներին դուր չեկավ եւ որպեսզի Սփյուռքը խառնվի, քանի որ Սփյուռքը գնալով մեծանում էր եւ Սփյուռքի ազդեցությունը կարող էր փոխել որոշ օբյեկտիվություն մտցնել ընտրական գործընթացներում, նրանք հանեցին, ուղղակի հանեցին զրկելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ովքեր գտնվում են դրսում ընտրելու իրավունքից։ Հիմա վերադառնանք ընտրությունը ֆինանսական կողմին։ Այսպեսով կա եւս մի քանի օր, ես շատ կուզեի լսել, թե այդ կուսակցությունները որքան որտեղից է գոյացել իրենց բյուջեները։ Դա շատ կարևոր, շատ-շատ կարևոր հարց է, որովհետեւ եթե օրինակ Գագիկ Ծառուկյանը օլիգարխի ունի անսահման ֆինանսական միջոցներ կամ սահմանափակ եւ այլն, բարձ է որ ինքն է ֆինանսավորում իր կուսակցությունը, ապա ես շատ կուզեի իմանալ թե ԿՊ-ն որտեղից է ֆինանսավորվում կամ Լուսավոր Հայաստանը կամ Սասնա Ծռերը, գիտեմ որ այստեղ դրամահավաք անցկացրեց Սասնա Ծռերի համար, բայց կուզեի իմանալ նաև ավելի մանրամասը եւ բոլոր կուսակցությունները։ Միացյալ Նահանգներում դա շատ կարևոր օրինակ թեմա է եւ կան սահմանափակումներ։ Օրինակ ես ինքս եթե ուզում եմ ինչ-որ մեկին նվիրատվություն անել այստեղի տեխնատուրին կամ կուսակցություն, կա լիմիտներ։ Եթե այդ լիմիտը խախտեցիր, ապա դա շատ մեծ այսպես խախտում է նկատվում եւ կան նաեւ դրամար ստեղծվում են այլ համակարգեր, սուպեր փակեր, որ այստեղ էլ խնդիր կա, բայց ամեն դեպքում կա որոշակի թափանցիկություն։ Եթե այդ թափանցիկությունը չկա եւ պարզվի, որ այն օթում կախված խոսակցությունները, որ այսինչ կուսակցության տերը, այսինչ մարդն է, ասենք Միշիկն է, այն մեկինը Սերժ Սարգսյանն է, հնչեցին այդպիսի անուններ, հիմա չեմ ուզում կոնկրետ կուսակցությունների մասին խոսել, որպեսի չդիտեն որպես հակակարողություն, մամուլում եղան հրապարակումներ, որ օրինակ այսինչ կուսակցությունը ֆինանսավորում է Միքայել Մինասյանը, Սերժ Սարգսյանի փեսան, եղան այլ խոսակցություններ, որ այնինչ կուսակցությունը մեկ ուրիշ կուսակցության, որ այսօր մասնակցում է, Սերժ Սարգսյանի հաճախորդն է եւ Ռոբերտ Քոչյանը ունի իր կուսակցությունը, այն մյուսը, այս խոսակցությունները, որպեսզի հերքվեն, պետք է սկզբնաղբյուրը ցույց տրվի, թե որտեղից գոյացան այն գումարները, որոնք այսօր ծախսվում են Երևանի փողոցներում, պլակատների տեսքով, բեմահարթակների տեսքով, երկիջ երկչույների տեսքով, ամեն ինչը ծախս է եւ դա, ասեմ ձեզ, քիչ ծախսեր չեն, բավականին խոշոր գումարներ են։ Ի դեպ այնտեղ էլ կան, ասենք, լիմիտներ, որ պետք է այդ լիմիտները չանցնեն եւ արդյոք դա վերահսկվում է։ Ամեն դեպքում 3 օր ժամանակ կա, եթե ինձ լսում են կամ մեզ լսում են կամ իրենք նույնիսկ լրագրողները կարող են այդ հարցերը ուղղել հենց տեխնատուներին,
մանրամասն հաշվետվություն նրանք պետք է տան, թե որտեղից է գոյացել իրենց ֆինանսական միջոցները, որովհետև եթե իրենք ֆինանսական միջոցները մութ տեղերից են գոյանում, դա նշանակում է, որ ինքը ի սկզբանե ազատ չեն իրենց որոշումներում, իրենք գնում են ինչ որ մեկի պատվերը կատարելու, դա շատ կարևոր է, ես չեմ ասում, որ բոլորը այդպես են, բայց շատ կարևոր երևույթ է, եթե մենք խոսում ենք նոր Հայաստանի ազատ, արդար, թափանցիկ ընտրությունների մասին։ Համեցեք դուք եթերում եք, լսեմ։ Բարև ձեզ։ Ես այս բանի հետ կապված, ովեր հետ կապված, կարծում եմ, որ ինչքան էլ փորձենք այս ասած գտնել ֆինանսական աղբյուրը, իսկ զբաղվելները եւ այլն, բայց ավելի հեշտ լուծում գոյություն ունի։ Պետք է բոլոր կուսակցությունները ֆինանսավորվեն պետության կողմից եւ հավասար։ Այդ դեպքում ոչ մի նման հարցեր չի առաջանա։ Եվ նույնիսկ ավելի, պետք է ստեղծել մի հատ օրգան, որը վեր այսպես ասած կառավարական օրգան, որը զբաղվի միայն ընտրություններով, չի ենթարկվի ոչ մի իշխանության։ Այս դեպքում բոլոր հարցերը շատ հեշտությամբ կլուծվեն։ Այո, շնորհակալություն։ Ասեմ, որ պետության կողմից ֆինանսավորվում են, բայց դա շատ չնչին գումար է տրվում կուսակցություններին ամեն տարի, որ նույնիսկ գրասենյակ պահելու հնարավորություն չեն կարող ունենալ այդ կուսակցությունները։ Գիտեք, տարիներ շարունակ Հայաստանում ստեղծվել է 30 տարի շարունակ այնպիսի համակարգ, որպիսի որտեղ եթե դու ինչ-որ մեկին որպես տանիք չունես, չես կարող գոյատևել և որպես քաղաքական գործիչ, և որպես կուսակցական, և առավել ևս կուսակցություն, որպես այդպիսին ձևավորված չկա, դրա համար մենք ասում ենք քաղաքական համակարգը կայացած չէ, որտեղ կուսակցություններ չկան, այնտեղ կան մարդիկ և կան իրենց մի քանի համախոհներ, գրանցում են կուսակցություն, բայց ըստ էության այնտեղ կուսակցություն չկա, անձի շուրջ համախմբված այսպես խումբ է, խմբեր են գործում։ Եվ այդ խմբերը չունենալով ֆինանսական միջոցներ, կամ պետք է գնան, էլի եմ ասում, օլիգարխի դուրը կամ դեսպանատուն, ասենք ինչ-որ մի երկրի դեսպանատուն, ասելով, որ գիտեք, ինչ մեզ ֆինանսավորեք, կամ Սորոսի մոտ ենթադրենք, հիմա շատ մոդայիկ է դա ասել։ Նսում ենք ձեզ, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ մի բան հարցնել, Մանվելը լիճը անտառը նվիրում է եղել պետությանը, մյուսը 30 միլիոնը սաշիկը, չշիկը, պիշիկը, որ հորդի տակը ընդրել բանգում, նա է նվիրում եղել։ Ես չհասկացա, ում փողը ում են նվիրում։ Պետությունի ժողովրդից գողացած փողը օրենքով պետք է վերադարձնեն։ Եվս մեկը հյուրանոց է նվիրում։ Իրանք համարում են, որ նվիրատվություն են անում։ Պետությունը որպես նվիրատվություն, եթե առնի, դա սխալ կանի, դա պետք է բռնագրաված հոդվածով առնվի նրանց ձեռից։ Իսկ այդ տավարի Շարմազանովը, ամբաղ զամբաղ այդ դատարկ դվոլի ձեն հանովը, գեղեցիկ բարեր օգտագործով, այդ ինչ ամբաղ զամբաղ բաներա խոսում, սուրպրայզ ունի ամսի 9-ին, չգիտեմ, ինչ սուրպրայզ։ Հլաթող ինքը փորձի մի հատ այդ սուրպրայզը մեծ սխալ բան լինի, հետո ինքը կտեսնի, իրան ավելի լավ սուրպրայզը կհանդիպի, թող ամբաղ զամբաղ Շարմազանովը մյուսը դուրս չտան։ Նրանք բոլորը դատարկ դողոլներ են ձայնանող, ուրիշ ոչինչ, իրանց կարերան ժամանակը վերջացած է, իրանք են հիմար չեն զգում, որ վերջացել են իրանք։ Շնորհակալություն, շնորհակալություն, բարի գիշեր։ Երկու թեմայի մասին խոսեցիք, կարճ անդրադառնամ, մինչև հաջորդ հեռախոսազանգը կընդունենք։ Ուրեմն նվիրատվություն կոչված այսպես, որ օլիգարխը թալանած, այսպես բոլորը գիտեն, որ դա թալանված գումարներ են, նվիրատվություն անելով ուզում են իրենց արդարացումը գնել, կարծում եմ, որ դա դրամ չպետք է պետությունը գնա, իհարկե իշխանությունը չպետք է գնա դրան, դրանք պետք է վերցնել, այո, ոչ թե նվիրատվությունը, այլ վերադարձ, բայց դա չի նշանակում, որ պետք է քրեական գործերը կասեցվեն, եթե կան այդպիսիք, կամ նորը չբացվեն, եթե կան հիմքեր, այսինքն ոչ ոք չի կարող իր ազատությունը գնել
իր գողացածի փշանքներ պետությանը շփրտելով եւ անունը դնելով նվիրատվություն եւ երկրորդ շարմազանովները այդ մասին ուզում եմ խոսել բայց մի քիչ երկար թեմա եկեք պատասխանենք հաջորդ հարցին եւ շարունակենք համեցեք դուք եթերում եք բարև ձեզ ես Իվան եմ ուզում հասկանալ շատ եմ ուզում հասկանալ ես լսում եմ այս կորկորուսները չեմ կարողանում հանգստանալ Եթե Դավիթ Շահնազարյանը առանձին մարդ, քաղաքական գործիչ, հանդես գար, ինձ թվում է հասկանալի կլիներ բոլորի համար, բայց երբ որ հանրապետական հետ է դուրս գալիս, չեմ հասկանում, դուք կարող եք ինձ բացատրել։ Ուզում եք հասկանալ Դավիթ Շահնազարյանը ինչպես հայտնվեց հանրապետականում։ Այո, այդ եմ ուզում հասկանալ։ Եվ այնպես մեծ-մեծ է խոսում Բոլորս լսել ենք իրան ժամանակ, երբ որ ինքը Հակայի դատարան էր կանչում Քոչարյանին։ Հիմա ինչպես եղավ։ Շատ լավ։ Որպեսի հասկանանք, պետք է հասկանանք Դավիթ Շահնազարյանի կենսագրությունն է, կարկառուն հրեշեական էր, պետական անվտանգության նախկին աշխատակից, իսկ այնտեղ նախկին չի լինում, այսինքն հավերժ աշխատակից, կարելի այսպես ասել, իսկ պետական անվտանգությունը գիտեք թե որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Եվ կա այսպեսի այսպես ասած ստվերային քաղաքական դաշտ, թե այնտեղ ով ում բարեկամն է, մենք կարող ենք ենթադրել, եւ այս ստվերային քաղաքական դաշտում որոշումներ են կայացնում, թե ով որտեղ պետք է հայտնվի։ Սա իմ մեկնաբանությունն է, միգուցե շատ այսպես ընդհանուր ասեցի, բայց նույն Դավիթ Շահնազարյանը Սասնոցռեին անվանում էր Աբեկիչներ, պաշտպանելով Սերժ Սարգսյանին, այսպես ասենք։ Այնպես որ մի զարմացեք, Դավիթ Շահնազարյանը վաղուց է իր հավատարմությունը տվել Սերժ Սարգսյանին։ Դա նոր չէ եւ իր հանրապետականում հայտնվելը պատահական չէ։ Համեցեք։ Այո։ Խնդրում եմ միջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Հա, մեկ վարկյան, հիմա իջացնենք։ Կամ հեռուստացույցից հեռու գնացեք։ Ահա։ Լսում եք ձեզ։ Ես ուզում էի հարցնել, այս դաշնակները, որ այսպես մեծ-մեծ խոսում են, որ ամոք աշխարհի դաշնակները իրանք թիկունքին կանգնած են, այդ ինչ բանով են խոսում, մենք գիտենք, որ Արտասամանյան դաշնակները իրանք տանել չեն կարողանում, իրանք ոնց են այդպես հոռո-բոռո խոսում։ Շնորհակալություն։ Դե իրենք կուսակցություն ունեն, այսպես թևեր կամ մասնաճյուղեր ունեն ամբողջ աշխարհում, Եվ իրենց մոտ այսպես ուղղաձիգ համակարգ է գործում, այդ իսկ պատճառով իրենք ենթադրում են եւ վստահ են, որ ամբողջ սփյուռքը, ոչ թե դաշնակցությունը, ես եթե չեմ սխալվում, հայտարարությունն այն էր, որ ինքը դաշնակցությունը կարող է միավորել սփյուռքին, ոչ թե դաշնակցականներին միայն։ Այդտեղ սխալվում են միանշանակ, հենց մեր համայնքի օրինակից կարող ենք ասել, որ դաշնակցությունը չի կարող միավորել օրինակ սփյուռքի այս համայնքին։ Կան առանձին քաղաքական գործիչներ դաշնակցության մեջ, որոնք իսկապես մաքուր հայրենասեր ազնիվ մարդիկ են, ես դա չեմ բացառում, բայց այն ինչ որ իրենք են այնտեղ ներկայացնում եւ միշտ ներկայացրել են եւ բազարի են գնացել եւ Հայաստանի իշխանությունների հետ եւ այստեղ ամերիկյան իշխանությունների հետ ներկայացնելը, որ իրենք տիրապետում են ամբողջ Սփյուռքին, դա իհարկե խապկանք է, հատկապես վերջին շրջանում դա իրականությունից, ճշմարտությունից կիլոմետրերով հեռու է։ Կոնկրետ մեզ չի կարող ներկայացնել դաշնակցությունը, չի կարող ներկայացնել Հնչակյանը, Ռամկավարը կամ որևիցե կազմակերպություն, քանի որ սփյուռքը այնքան բազմատար է, որ միգուցե կազմակերպված չէ, իրենք ունեն կազմակերպված կառույցներ, բայց դա չի նշանակում, որ իրենք կարող են կազմակերպել ամբողջ համայնքին։ Դա իրենց քաղաքական տակտիկան է եւ միշտ իրենք օգտագործել են քաղաքական բազարների մեջ եւ ցավոք այդ բազարները օգտագործել են բռնակա տիրական ռեժիմին ծառայելու հետ, այսպես ասած, դիվիդենդներ կամ պաշտոններ փախցնելու համար։ Սա դաշնակցության մասով եւս մեկ հեռախոսազանգի, խնդրեմ համեցեք։ Հեռուստացույցի ձայնը, խնդրում եմ միջեցրեք բոլոր նաեւ ապագա զանգողներին։ Հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ խոսեք, խնդրում։ Լավ, մինչեւ դուք իջեցնեք, խնդրում հետ զանգեք, ես հիմա անջատեցի, պատասխանեմ նախորդ տիկնոջ հարցին, նաեւ Շարմազանովի հետ կապված եւ ոչ միայն Շարմազանովի հետ կապված, հանրապետականի հետ կապված։ Քիչ առաջ խոսում էին փողերի մասին եւ ազդեցության մասին։ Փողը նաեւ
այսպես կոչված PR-ը, չէ՞, լրատվամիջոցներ, որոնք թեմաներ են շրջանառում, անձանց թեմաներ։ Եթե տեսել եք, ինքս այդ մասին նաև խոսեցի այստեղ մոտարապես 20-20 քանի օր առաջ, երբ որ այսպիսի ինտերակտիվ կապ ենք անում, միտում էր նկատվում, որ փորձի արվում ձևավորել այսպիսի բևեր, ուրեմն մի կողմից իշխանությունն է, հեղափոխական ղեկավար Նիկոլ Փաշինյան գլխավորությամբ, եւ մյուս բևեռը ձևավորվում, որ եթե Նիկոլին չեք ուզում, ուրեմն ՀՀԿ-ն է, եթե ընդդիմություն եք ուզում, ուրեմն ՀՀԿ-ն է, այսպեսի արեստական բևեռը ձևավորվում, եւ ես չեմ ուզում մտածել, որ դա պայմանավորված խաղի արդյունք է, բայց այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ լրագրողները գնում էին, ասեն, ԿՊ-ի մոտ մի բան էին ասում, հետո գնում էին ՀՀԿ-ի մոտ։ Ինչ կասեք, այս ինչի ասացի մասին։ Նրանք էլ մի բան էին ասում, ու այսպես արեստական բանավեճ էին ստեղծում, եւ ցավոք դա ասավ նրան, որ այս վերջին երկու շաբաթվա ընթացքում քարոզարշավին հետևելով կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը իր թիմով ամբողջ քարոզարշավը կառուցեց հանրապետականին փնովելու, քննադատելու, հայուելու վրա, եւ ճիշտ հակառակը, հանրապետականը իր ամբողջ քարոզարշավը կառուցեց Նիկոլ Փաշինյանին քննադատելու վրա, եւ այսպես արեստական բևեռներ ստեղծվեց, եւ ամբողջ, չասեմ ամբողջ, լավ, գերակշռող մեծամասնությունը, որը գտնվում է այսօր, էլ շատ բան չի փոխվել Հայաստանում լրատվամիջոցների իմաստով, նույն տերերն են, News AM, Third AM, Առաջին AM, չգիտեմ ինչ AM, sense մի 100 հատ AM-ներ կան, դրանց ըստ այսպես ասած օթում կախված լուրերի բոլորի տերը հանդիսանում են նույն մարդը, Միքայել Մինասյանը, թող երկեն, եթե այդպես չէ, եւ իրենք այդ բլոգերներով, իրենց fake site-երով, իրենց սոցիալական պրոֆայլներով, իրենք այս թեմաները ռուսերեն բարգա PR մենեջերները, գիտեն, ռասկրուտ կա, հա, այսպես ասենք, իրենք պրոմոտ են անում այդ թեմաները, այլ անգլերեն տարածում են այն, ինչ որ ուզում են, որպեսի հասարակության գիտակցության մեջ մտնի, որ կա երկու բևեր, ԿՊ, քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետական կուսակցություն, ցավոք իրենք հաջողության հասել են, բոլոր կուսակցությունները մնացածը այսպես երկրորդական, երրորդական պլաններին են, նույնիսկ ամենավերջի դեպքը ասեմ, երեք, օրինակ, տեսակ, երեք էր հանրապետական կուսակցության եւ ԿՊ-ի կին, ուրեմն երկու կին տեխնացուների միջև բանավեճը։ Ինչու եք ընտրել այդ երկուսին, հետաքրքիր է, ինչու այդ երկուսը։ Ընդհանրապես հանրապետական կուսակցություն, երեք մեր եթերում շատ սիրելի երկիչ Սարգիս Մանուկյանը ասաց, որ իր մահկանացուն կնքել է քաղաքական իմաստով, եւ 7:40 կարվել է ապրիլի 23-ին, այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց։ Դրանից հետո ամենա լավագույն դեպքում, որ ՀՀԿ-ին պետք էր հիշել, այն դեպքում, երբ որ նրանց հանցագործությունները հերթով դատարաններում կհայտնվեին եւ կքննվեին այդ գործերը, եւ ոչ թե կարծիք հայտնել, պարոն Շարմազանով, դուք ինչ կարծիքի եք հանրական օրենսգրքի մասին կամ այլ լուրջ թեմաների մասին, ոչ։ Իսկ հիմա մենք ինչ ունենք այս ընթացքում, այս ամբողջ PR-ի արդյունքում կարողացան մաքրել հանրապետականը իրենց կեղտոտ, այսպես ասած, ներկայացնում են նոր կերպարով, Ֆարփինե Հովանեսյան, այսինքն քիչ թե շատ դրական կերպարներ են առաջ բերել եւ մաքրել են օլիգարխներից, մնացած, այսպես ասած, լասիկներից եւ մնացածներից, բերում են, ասում են, որ տեսեք, մենք շատ ինտելիգենտ թիմ ունենք, բոլորը գաղափարապես հզոր մարդիկ են, հայրենասեր, որովիցե ակնհայտ կոռուպցիոն դեպք չկա ոչ Շարմազանովի վրա, ոչ Շաշուտյանի վրա, ոչ Վիգեն Սարգսյանի վրա, ոչ Արփինե, թեև կան դեպքեր, կան, որոնց մասին իդեպ չեն խոսում։ Ամեն դեպքում այդ ամբողջ PR-ի արդյունքում հանրապետականին այսպես ճերմակ աղավնու տեսքով են ներկայացնում, եւ դրանում ես անձամբ տեսնում եմ նաեւ իշխանության մեղքը։ Թե դա ինչի հետևանքեր, այլ թեմա է, բայց ամեն դեպքում արեստականորեն ստեղծվեց բևեր, որպես այդպիսին հանրապետականը, եւ այսօր մարդիկ արդեն սկսել են նույնիսկ մտածել այն մասին, որ հանրապետականին ընտրել թե չընտրել, արդեն վատ է, հանրապետականը պետք է ընդհանրապես չլիներ ասպարեզում, կամ եթե լիներ, էլ ոչ ոք պետք է ուշադրություն չպետք է դարձնեին, ոչ ոք, միայն մի պարագայում, երբ որ դարձյալ դատարաններում կքննվեին իրենց տարիների արած հանցագործությունները, այդ դեպքում կարելի էր հիշել նրանց։ Սա հեռախոսազանգեր կներեք, ես բաց թողեցի ձեր զանգերը, մի քիչ
շատ խոսեցինք այս թեմայից, սա քարոշության թեման։ Հաջորդը, որի մասին կուզեի խոսել, այն էր, որ մենք կուզեինք ավելի շատ տեսնել բանավեճ գաղափարական թեմաների շուրջ, ոչ թե որ փռենք ասֆալտին, չգիտեմ, հանցագործ, դուք ավելի հանցագործ եք, մենք սև ենք, դուք սպիտակ եք, այսպիսի հարթությունից գնար դեպի ավելի բարձր, այսինքն քննարկվեին երկրի, իհարկե եղան այդպիսի փորձեր, բայց դրանք այդքան մեծ արձագանքներ չգտան, արտաքին, ներքին, գաղափարական, ազգային, մշակութային, հոգեկերտվածքի, և ով ի վերջո քաղաքական դաշտը գիտեք, երբ է ձևավորված, երբ որ կան գաղափարական ուղղվածություններ, օրինակ բոլորն ասում են, մենք ոչ արևմտամետ ենք, ոչ չգիտեմ ինչ ամետ ենք, մենք ոչ լիբերալ ենք, ոչ սոցիալիստ ենք, մենք հայակենտրոն ենք, դա շատ լավ է հայակենտրոն, եթե որևիցե մեկը, ասենք, կողմնակից է լիբերալ տնտեսությանը, դա չի նշանակում, որ նա հայակենտրոն չէ, չի կարող լինել, կամ եթե ինչ-որ մեկը կողմնակից է, այսպես ասենք, պահպանողական է Հայաստանը, դա չի նշանակում, որ անպայման պետք է հայակենտրոն լինի, այսպիսի բաներ կան, որ մեր քաղաքական կուսակցությունները, եթե փորձես համադրել իրենց ծրագրերը, ապա կտեսնես, որ շատ դեպքերում մեկը մյուսից այսպես վերցրած, մի երկու բառ փոխած կանոնադրություններ ու ծրագրեր են, որոնք չունեն կոնկրետ, ասենք, հստակ գաղափարախոսություն, օրինակ տեսեք, Միացյալ Նահանգներում կա երկու կուսակցություն, չէ, կա նաև կանանչները, բայց հանրապետականը և դեմոկրատականը, մեկը պահպանողական Հայաստանի այսպես կրող է և ազատ շուկայական, մյուսը ավելի լիբերալ Հայաստանի կրող և այսպես ասած ավելի սոցիալիստական, հա, դրա մասին եք խոսենք, հիմա պատասխանենք մեր հեռուստադիտողին, համեցեք, լսում ենք ձեզ, խնդրում եմ միջեցրեք հեռուստացույցի ձայնը, այո, այսինքն քաղաքական դաշտը այսօր, մենք շատ հաճախ տեսել ենք 30 տարի շարունակ, որ նույնիսկ դաշինքներ են կազմում քաղաքական ուժեր միմյանց հետ, որոնք մեկը ասենք կոմունիստ, ենթադրենք կոմունիստական, սոցիալիստական գաղափարախոսության կրող է և կարող է ասենք դաշինք կազմել լիբերալի հետ, որովհետև Հայաստանում դաշինքները կազմել են ոչ թե գաղափարների շուրջ, այլ ինչ-որ խնդիր լուծելու, օրինակ ազգային ժողով գնալու համար, այ լավ կլինի, որ մենք այս քանիսով հավաքվենք, միասին դաշինք կազմենք, գնանք անկթքած գաղափարախոսության վրա, հետո մի բան կլինի, դրա համար իրականում որևիցե այսպես ասենք գաղափարական դաշինք առայժմ, մինչ այժմ չի ձևավորվել, կամ եթե մի քիչ մոտ է եղել գաղափարականի, ապա անմիջապես այն պառակտվել է կամ հաջողության չի ասել, ներողություն, համեցեք, լսում ենք ձեզ, բարի երեկո, բարի ձեզ, ես մեկատ հարց ունեմ, մեկ էլ բացատրություն կուզեի, եթե եթերով հետո պատասխանեմ, այո, դուք ուղիղ եթերում, կարելի է բացատրեք մեկնաբանի կաղրիցիս Փաշինյանին առած արտահայտությունը Արցախի հարցերի նախագահի Հյուրանոց Ֆեդորովի մեկ էլ Սասան Միքայելյանի դիտվիցով առած սարմացին, մեկ էլ իմանում, եթե Փաշինյանը խորհրդատուների խումբ ունի, Եվրազելիցներից առաջ խորհրդային տարիքին խոսական, դուք կոնկրետ որ միտքը նկատի ունեք, եթե կարող եք կոնկրետ ասնել, Փաշինյանի որ արտահայտության մասն եք խոսում, Արցախ, ես կտամ Բաքու Հայաստանին կազմի հրավիրանքն, ես բախիրանք գործում, այո, հրապարակայնորեն շատ եկեց լսեց, ես հնչելու ա, հնչում դեպիտ, եթե ոչ, իհարկե հնչում է և բոլորը լսում են հիմա և կլսեն նաև, երբ որ մենք տեղադրենք սոցիալական ցանցերում, եթե դուք ուզում եք իմ կարծիքը լսել, կարող եմ ասել, այդտեղ մի քանի, ամեն ինչ սկսեց ինչից, երբ որ Սասուն Միքայելյանը այդպիսի անզգուշ արտահայտություն, ես կարող եմ այդպես ասել, անզգուշ արտահայտություն արեց, որ Թավշյա հեղափոխությունը շատ ավելի կարևոր էր, քան Արցախյան հաղթանակը, իհարկե դա սխալ հայտարարություն, իմ տպավորությամբ, հատկապես ասում եմ մարդը, որ Ղարաբաղյան պատերազմով այդպես բովով անցած մարդը, մեծ ավանդ ունի Արցախյան հերոսամարտին,
Դա ուղղակի այսպես կարելի է ձևավորել անզգուշ արտահայտություն, բայց դա վերածվեց այսպես երկկողմանի նույնիսկ իրար հալ այսպես բարային պատերազմի, հա, այսպես ասենք։ Գիտեք, երկու կողմում էլ կան թերություն, Արցախի իշխանությունների կողմից, որոշ չինովնիկների կողմից այդ պատասխանը, գիտեք, Արցախը ինձ համար եղել եւ մնում է Հայաստանի մաս։ Մարս, ճիշտ այնպես, ինչպես Արագածոտն կամ մնացած 10 մարզերը, Արցախը եւս մարզ է։ Եվ գիտեք, հասկանում եմ, որ այսօր անկախ պետություն եւ այլն, բայց ի վերջո Հայաստանի ղեկավարը նաեւ Արցախի ղեկավարը, դե յուրե, դե ֆակտո կներեք, փաստացի, թե փաստաթղթերում մենք ինչ են գրել, չպետք է որ այդքան լուրջ ընդունեն, հասկանում եք։ Իսկ Սասուն Միքայելյանի ասածը ուղղակի վրիպակ պետք է համարել, նաև Նիկոլ Փաշինյանը չպետք է փորձեր արդարացնել, համամիտ եմ դրա հետ, բայց նաև չեմ արդարացնում Արցախի կողմից հնչող քննադատությունները տարբեր մակարդակի չինովնիկների կողմից, նրանք ի վերջո պետք է ընդունեն, որ Հայաստանը, ներողություն, Արցախ Հայաստանի մարզ է, եթե այսօր իրավականորեն ամրագրված չէ, մի օր դա լինելու է, եւ նրանք պետք է հաշտվեն այդ մտքի հետ։ Համեցեք, լսում եմ ձեզ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ուրեմն վարչապետի պաշտոնակատարը անհասկանալի հայտարարություններ է անում, օրինակ, նա ասում է, որ երկու նախարար իրենց հարցերում կմնան, այն ամզիկ, որ այն դեպքում, երբ որ նա հլա չի հաղթել, դա առաջին է, երկրորդը, ուրեմն պաշտոնական նախարարի հետ կապված հայտարարում է, որ նա մնում է, հիշենք Իսրայելի ապրելյան դեպքերը, ինչ հայտարարություն արեց պաշտպանության նախարարի առաջ դեպքերը, Իսրայելը մեզ առաջարկել է թռչող հարվածային, բայց մենք չենք համաձայնվել մեր զինվորը ականանալով, ուրեմն ուղղակի է խփում, հասկանալ է հայտարարությունը, բացի դրանից նա ուրեմն հետախուզական ակադեմիա ավարտը, եւ պետք է զգուշացներ Ղարաբաղի զինվորներին, նա չի զգուշացել, եւ մենք կորուստներ ունեցանք, ոնց կարելի է դարձին շարունակել պահել որպես պաշտպանության նախարար։ Սեսուն ձեզ։ Սեսուն պաշտպանության նախարարը թերևս, ես իմ կարծիքս չեմ ասում, այլ քաղաքական ուժերի կողմից ընդունելի կերպար էր այն առումը, որ բանակային համակարգի լավագույն գիտակներից մեկը և սկանդալների մեջ չեղած, կոռուպցիոն սկանդալների մեջ չեղած մեկը, ինչ վերաբերում է հայտարարություններին, կարծում եմ իրենք պետք է մեկնաբանություն տան, ես ճիշտ ասած չեմ հիշում, որ Իսրայելը առաջարկել է այդպիսի հայտարարություն, չեմ հիշում, միգուցե թողնել ինձ, միգուցե եղել է այդպիսին։ Համեցեք, լսում եմ ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարի ձեզ։ Դուք մի քիչ առաջ ասում էիք, որ Սասուն Միքայելյանը սխալ արտահայտություն արեց Արցախի հարցում, ես կարող եմ մի բան ասել։ Չէ, անզգուշ, ես այդպես ասացի, ոչ թե սխալ, անզգուշ։ Շատ ներողություն։ Դուք այդպես եք մեկնաբանում, բայց ես էլ ուրիշ ձև եմ հասկանում։ Սասուն Միքայելյանը ասեց, որ եթե Սերժ Սարգսյանը երկար մնար, ես հեղափոխություն չլներ եւ մնար, նա Հայաստանը արդեն կորցնում էինք մենք։ Իսկ եթե Հայաստանը կորցնեինք, Ղարաբաղը կորած ու կորած էր։ Այո։ Նա այդ մտքով էր ասում, որ ավելի կարևոր էր այս, քան թե նա։ Եվ նա ճիշտ էր ասում, եթե Սարգսյանը մնացել էր, հանրապետականները մնացել էին, Հայաստանում մարդ չէր մնալու եւ Հայաստանը կործանվել էր։ Իսկ եթե Հայաստանը կործանվեր, Ղարաբաղն արդեն ունն էր, պետք Ղարաբաղը կործանված։ Իմ արտահայտությունն էլ դա է, մնացածը երբ չի։ Այո, ես համաձայն եմ, մենք իրար չենք հակասում, ես ասացի անզգուշ արտահայտություն էի արել, ես ենթադրում եմ, որ նա նկատի ուներ հենց այն, ինչ որ դուք հիմա ասացիք, այդ առումով անզգուշ էր, միգուցե ասենք ավելի լավ կարելի էր բացատրել, բայց ամեն դեպքում նա նկատի չուներ, որ Ղարաբաղյան չէր ուզում նսե մասնալ Ղարաբաղյան պատերազմը, չեմ կարծում, որ այդպիսի բան կարող է լինել։ Լսում ենք ձեզ։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Այս մարդու խոսելը ամենաճիշտ էր, Արթուր ջան, ամենաճիշտ այս մարդը խոսել։ Այո։ Գնովելը Սասուն Միքայելյանը դրա կոշի դարժենան բոլոր, ու դա հերոսը։ Այո։ Շատ լավ, դուք ունեք ավելացնելու։
ինչ-որ բան։ Ոչ մի բան։ Լավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Խնդրեմ, համեցեք։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ուրեմն ես ձեր մտքերը շատ համամիտ եմ, որ հիմա Փաշինյանին այսքան վարկաբեկում են եւ Սասուն Միքայելյանին։ Հիմա հանրապետական ընդհանրապես չէ լինեին, ես համաձայն եմ ձեր հետ, որ մեղավոր հենց իրանք են, որ թողնում են այսքան զորանալ ու ամեն բնակավարում մասնակցում են։ Ես դա իմ ազնական կարծիքով, ընդհանրապես հանրապետական չէ պետք լինեին։ Այո։ Այո։ Դա ազնական կարծիքն է, չէ՞։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Փաշինյանի մյուսների մասին ամեն մասը կունենա իր սխալները, չեն կարող բոլորն էլ անշուշտ ճիշտ լինեն։ Անշուշտ, շնորհակալություն։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ Ինչի են սասնածռերը գրում այդ վսկատները, վսնոսները կամ շարֆերը, դրանք չէ՞ որ հրեական մի մասոնք հա, որ հրեաները իրանց վրա գցելով ման են գալի, ինչ է ուզում են ապացուցել իրանք հրեական ինչ-որ կազմակերպության անդամներ են։ Ես ուղղակի դրա պատասխանը չեմ գտնում, ես արդեն մտածում եմ, որ իսկապես նրանք հրեական ինչ-որ կազմակերպության անդամներ են կամ մասունը հրեական կազմակերպության։ Եղա, շնորհակալություն, չեմ կարծում, թե այդպիսի, ինչպես են ասում, դեք շարֆերը, հա, անում են բոլոր քաղաքական ուժերը, չեմ կարծում, թե դա կապ ունի հրեական կամ մասոնականության հետ միայն։ Ես շատ հաճախ նույնիսկ այստեղ եմ շատ տեսել, դա չի նշանակում, Հայաստանում էլ ենք տեսել, Ռաֆիո Վանիսյանները այդպես ման գալիս երրագույն դրոշով, բայց խոստանում եմ ձեզ, եթե շփվեմ իրենց հետ կհարցնեմ, կամ հենց նույն ուղիղ եթերում, եթե հարցազրույցի հնարավորություն լինի, կհարցնեմ ձեզ, չեմ կարծում, թե դա ինչ-որ հատուկ ինչ-որ բան է նշանակում, դա ընդհանրապես քարոշչա միջոց է։ Համեցեք։ Այո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Հարցը դուք է։ Այո, այո։ Շատ ուրախ եմ։ Ձեր հաղորդումը շատ հաճելի է լսել, բայց ես ուղիղ 8 ամիս է լսում եմ, ձեր ցավը տանեմ, ինչքան կարելի է խոսել եւ այդ ՀԿ-ներին թողել ռակի նման աճեցին, վիշապի գլուխը չջարդեցին, չկդրեցին, թողեցին վիշապի գլուխները, որ այսօր վադրության Շահնազարյան Դավիթը ինչ շունա դարե, որ եկել է հաչումը Նիկոլ Փաշինյանին, ինքը դավաճանը համարում կամ ինչ-ինչ բարեր է խոսում, ախր մեր ժուրնալիստները նուժենի մենք արդեն այդքան գիտակցությունից դուրս ենք եկել, որ չենք հասկանում, թե ինչ է կատարվում, ինչ են արել այս 30 տարվա ընթացքում, ամբողջ Հայաստանը քայքայեցին, կերան, թալանեցին, այսօր կազմել են Նիկոլ Փաշինյանին, են վարկաբեկում ու խոսում, գետին մտնեն նրանք իրավունք չունեն անգամ արևի երես առնելու, եթե նրանք մահանային, իրոք պետք է մահանային, անկամ այդ հողը նրանց բդի չպրտակեց։ Եղավ, եղավ, շնորհակալություն։ Խոսել վերջապես, նուշել են լրագրողները չեն հասկանում, Շանազարյանին ու սրանդրան են խոսացում։ Այո, եղավ, տանեմ։ Շնորհակալություն հեռախոսազանգի համար, խնդրեմ, խնդրեմ, հեռուստացույցի ձայնը կրկին իջացրեք և դուք ուղիղ եթերում եք, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Հասցի հեռուստացույց, ինչ առաջ Միկին զանգեց եւ սասնածռերի շարֆերի մասին է խոսում, կապելով ինչ-որ հրեաների տեսակների հետ։ Ես այդքան չեմ խորանա, որովհետեւ գիտեմ այդպիսի պատմություն, բայց մի ուրիշ բան ասեմ, ինձ թվում է, որ ՀՀԿ-ի կրած երագույն շարֆերը, որոնք հրաժարվել են, տպավորությունն է, որ այդ շարֆերը տեղ չունեն, զավել են դրել, հիմա իրանք չեն օգտագործում։ Այս այն կարծիքը։ Եղավ, դա ձեր տպավորությունն է, հուսով եմ իրենք կլսեն եւ հետեւություններ կանեն։ Համեցեք։ Դուք եթերում եք։ Ալո, բարի երեկո։ Բարի ձեզ։ Արտուրջան, մի երկու բան եմ ուզում ասել։ Համեցեք։ Շանազարի մասով վերաբերյալ։ Այո։ Դավիթ Շահնազարյանի գլուխը որտեղ է արդեն, սովետական որտեղ է, որտեղ մնացորդը մնացել է, թե դեռ է մարկա արդեն։
Եթե ասելու բան չունեն քանապես։ Այդ դեպքում իմաստ չունի արձագանքել։ Այդ դեպքում պետք է բանի տեղ չդնել այդ ասասներին։ Ինչպես չի կարելի բանի տեղ դնել, ասենք, Շարմազանովն ինչ ասեց, Սաշոցյանն ինչ ասեց, Մյուսը ինչ ասեց։ Ասոցիալը դեպքում դեր գործունեմ ես, այսպես Շարմազարյանն եմ ասում, սա դա կմնացովս է։ Այո։ Դավիթ Շարմազարյանը, Լեմոնի խնամի։ Այո, այո։ Գլուխը փտել է դիտի, դրանամ նա վերած մշտրես ուսկա դստանի չակատարում։ Չէ՞ դուք մարդիկ աշխատեն, դուք այս մարդը դստի բացի իրա պաշտոնին, վերջնական, ո՞տը տեղը, նոտերակ տեսնեք ինչ ակատարվելու։ Եղավ, եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, Արթուր ջան։ Շնորհակալություն։ Մենք դրան բուլ լսում ստերը զոտ դերնեք, գլուխներս հոգնեք դրա, ալերգիա ունենք։ Եղավ, մնաց մի քանի օր, դիմացեք։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Բարի Երիգոն։ Բարի ձեզ։ Ուզում եք խոսայի Արթուրի հետ։ Այո, դուք լսում եմ ձեզ և ձեզ լսում է նաև մեր հեռուստադիտողները, դուք ուղի եթերում եք, համեցեք։ Արթուր ջան, ես ուզում եմ Շարմանազովի համար խոսեի, հետո Աշոտյանին։ Շարմազանովի թե Շահնազարյանի։ Շարմանազով և Աշոտյան։ Այո։ Երկուսն էլ նույն շներն են, այդ Շարմանազովը Էլ Մագլի մուլտիկը տեսել ես։ Շարմազանով։ Մագլի մուլտիկի այն շակալը կա, ասում եմ, որ մի իդիոմ նա սևեր, մի իդիոմ նա սևեր, այ էտա, իսկ Աշոտյանը քաչասյունն է, Հովհաննես Թումանյանի գրածը, այդքան բանն եմ ուզում ասեմ, դրանց չպետք է իրավունք տային, մինչև այս օրը հասնեին, դրանք մի ինչ կերպարանք ասեմ, մի անորմալ, մարդկությունից հեռու մարդիկ է։ Եղավ, շնորհակալություն։ Դուք պատկերացնում եք մեր հայրենակիցների ռեակցիան, եթե հանկարծ ամսի 9-ին պարզվի, որ հանրապետականը անցել է խորհրդարան։ Խնդրեմ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Հալո։ Այո, լսում ենք ձեզ։ Հա, բարի Երիգոն։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ, հավատում եմ շատ հաճելիալ, Սերգեյ Պետրովիչ։ Շնորհակալ եմ։ Երկու բառի այս Դեյվիդ Շահնազարյանի մասին, նմանանալով որ Սոմացյունը Հնձրոտ մի այդ ոսքոր ենք չէ դիմացը, եկե լապմը, խոսումը ամբաս-ամբաս առանց հասկանը, ինձ է չէ հասկանում ինչ ասում, բարեր ասում, միտքերը կիսադա թողում, բացածություն չկա, իսկ Սասը Միքայլյանը, նա երևի են առաջվա զանգողի մտքի հետ եմ համեմատ, բայց ես կարծեմ նա ուզմեր ասել ավելի դժվար է այս թավշահեղափոխությունը, այս իշխանությունների տապալել է, կարծե Ադրբեջանի հաղթանակը, այսինքն Ղարաբաղի հաղթանակը, այսինքն Ադրբեջանի դեմ պատերազմը շատ ավելի հեշտ է մեզ համար, քան երկու նախագահների դիմաց, թե շատ լավ, մեկնաբանություն, շատ լավ, բան հայտարարել որ սիրելի ժողովուրդ, հանրապետականին ոչ մի ձայն, եթե ուզում եք սկսել գա Հայաստան։ Այո, շնորհակալություն։ Իդեպ մի բան եմ ուզում ասել, ընդհանրապես PR տեխնոլոգիաներ կան, երբ որ ուզում են ինչ-որ մի բան, որը գոյություն չունի, սարքեն մեծ բան, սկսում են քարոշչություն, այսինքն կարևոր չէ, թե ինչ են խոսում այս կամ այն երևույթի կամ անձանձի մասին, հակակարոշչությունը եւս քարոշչություն է, դա միանշանակ, նույնիսկ կան կազմակերպությունները միջազգային, որոնք միլիոնավոր դոլարներ են տարեկան ծախսում, որպեսզի իրենք իրենց դեմ հակակարոշչություն տպագրեն թերթերում, հեռուստաեթերներում կան, ես հիմա անուններ չտամ, այդպիսի կազմակերպություններ կան, քանի որ դասական դա հայտնի ճշմարտություն է, որ հակակարոշչությունը եւս քարոշչություն է։ Այս տեխնոլոգիաներին հանրապետականը փայլուն ձևի տիրապետում է եւ նրանք ունեն փայլուն PR-շիկներ, ես ձեզ ասեմ, այնպես մի կարծեք, թե նրանք այնպես ուղղակի մի քանի հոգով խոսում են, նրանք շատ լավ գիտեն ինչ են խոսում, հենց նույն մի հատ ինչ-որ հիմար թվացող միտք գցելով շրջանառության մեջ, ամբողջ հասարակության ուշադրությունը կենտրոնացնում են իրենց վրա, եւ կարևոր չէ ով կը հայուի, իրենք պատրաստ են դրան, իրենք սպասում են, որ պետք է հայուեն իրենց, իրենք դրան պատրաստ են, եւ հետո մրցապայքարի մեջ իրենք կարողանում են իրենց խոսքը ասել, կարևորը ուշադրությունը իրանց վրա կենտրոնացնելն է, շատ կարևոր է դա, տեսեք հիմա կան շատ խելացի մարդիկ, բայց լրագրողները նույնիսկ չեն էլ գնում, օրինակ Լևոն Շիրինյանն է, քանի ընտրությունները դեռ չէին սկսել, բոլոր լրատվամիջոցները իրեն հարցազրույցներ էին անում,
Այսօր ես ման եմ գալիս, որպեսզի գտնեմ Լևոն Շիրինյանին որևիցե հարցազրույց եւ հազիվ մեկը գտա։ Եվ որը ասենք շատ քիչ դիտումներ ուներ։ Ինչի մասին է դա խոսում, որ կարող են այսպես կարևոր թեման խլացնել եւ կարող են անկարևոր թեման բարձրացնել։ Սա կոչվում է PR տեխնոլոգիա, որին շատ լավ տիրապետում են եւ իշխանական թիմը, այսօրվա Նիկոլ Փաշինյանի թիմը եւ հանրապետականը։ Եվ ահա, չեմ կարծում, թե Նիկոլ Փաշինյանի թիմը չի հասկանում, որ հակակարողություն անելով ՀԿ-ի դեմ իրականում օգնում է ՀԿ-ին։ Ես չեմ ուզում հետևություններ անել առայժմ այս մասին, բայց կարծում եմ, որ ՀԿ-ն ամենաշահածն է առայժմ, դուրս եկել այս ամբողջ քարոզարշավից ցավոք։ Եվ շատ ցավալի կլինի, եթե վաղը պարզվի, որ օրինակ հանրապետական անցել է խորհրդան եւ այնտեղ մի քանի ուժ, օրինակ քաղաքացու որոշում, Սասնա Ծռեր, Լևոն Շիրինյան եւ էլի մի քանիսը չանցնեն խորհրդարան եւ շատ ցավալի կլինի նրանց տեսնել խորհրդարանում նույն դեմքերին, ինչ որ տեսել ենք, ասենք, վերջին 10-15 տարիների ընթացքում։ Համեցեք։ Լսում ենք ձեզ։ Լավ, մյուս հեռուստատու, համեցեք, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Այո, լսում ենք։ Արդյո ջան, մի հատ հարց ունեմ, ուրեմն մի շաբաթ առաջ այս ինտերվյու հարցադրույցը ոնքը այդ բաթի վեհապարն էր ձեր հյուրը։ Այո, Ղարաբաղ ծուզից։ Բարքեւ սփազան, այո։ Ու իրան հարց է դուք տալիս, ինքը ասենք այդ կաշառակերության, այդ սաքսիկական այդ հարցերը տալիս, ինքը ոնց որ թե բոլորին պաշտպանում էր, մի հատ սխաչան էր ու ինչ է կարծում, ինքը նրանից մեկը չի։ Ես չեմ կարող դա ասել, որովհետև ես ինքս փաստեր չունեմ այդպեսի։ Չեմ կարող դա ասել, բայց գիտեք, պաշտպանելը իհարկե ես փորձեցի հնարավորինս շատ, այսպես իրեն մղել դեպի սուր հարցեր։ Հա, ոքեն ասում կարծում եք։ Ընդունում եմ, ինքը, այո, ինքը խուսափեց, պատասխաններ տվեց, բայց ես ասեմ ձեզ, ես իրեն հարգանքով եմ վերաբերում իր անձի նկատմամբ, որովհետև նա հայրենասեր, հայրենասեր մարդ է, ով ասենք բուլի մոտը ձեռքին կռվել է Արցախի պատերազմում։ Ես չեմ կարող չհարգել նման մարդուն։ Այնպես որ այո, ընդունում եմ, որ ինքը խուսափեց հարցերին պատասխանելուց, բայց չեմ ուզում մեկնաբանել եւ հատկապես երբ որ ճունեմ փաստեր իրեն մեղադրելու այս կամ այն կոռուպցիայի, նա ինքն էլ խոսեց, իդեպ ասաց որ իրեն մեղադրում են ինչ որ հյուրանոցի փայատեր լինելու մեջ։ Այսքանը եղավ, շնորհակալություն զանգի համար։ Համեցեք, մեր բոլոր գծերը այսպես վառվում են, փորձենք հնարավորինս շատ հեռուստատեսողների եթերի հնարավորություն տալ, մենք ունենք եւս 5-10 րոպե երևի։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Բարև ճանաչում։ Բարև ձեզ։ Իմ հարցումն է, ես ոնց լսում եմ, նայում եմ, պատմությունը այս ամեն ինչի մեջով անցած է ժողովուրդը, որ նայվում է Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Հիմա մենք նայում ենք, ասենք, այս հանրապետականներին, ես ոչ հանրապետական եմ, ոչ ԵՍԿՕՄ եմ, ոչ ԵՆԿՕՄ եմ, իմ համար իմ ազգական կարծիքն եմ հայտնում, ու մտածած կերպը, որ կա, մտածում եմ, այս թազա ձևավորված այս դերասանական ինֆորմացիա, որ տարածում են այս ժողովրդին, մենակ իմ կարծիքը նաև, որ մարդկանց ոնց որ գիպնոզացնում է։ Այո։ Ես Նիկոլը բավարար ինքը ընդհանրապես գիմնոզացող կերպար է, ոնց որ ես հասկանում եմ, ոնան է իր կողմը պուշտը։ Այսօրվա հավաքած իր մարդկանց, օրինակ այդ տարածքային նախարարը որ կա, այդ կոչեցած դա կա մեկը, որ կանգնած է իր կողքին։ Այո։ Որ ասեց ընդհանրապես հայտաններով դեպ արտահայտություն մի հատ հայտնել։ Շենքը այդ Հունան Պողոսյանի վերաբերյալ, ասենք Հունան Պողոսյանը մի հատ գիշատիչ կենթանի է։ Էդի համաձայն եմ։ Որ էդի էդ նա հիմա ասենք է գիշատիչին դրել է մի գիշատիչներին ասենք է վերահսկելու։ Էս մեկը հիմա նայում է այս կողմը, այս ժողովուրդը խոսում ասում է Նիկոլը հայց է, 10-ումնենի է, Պողոսյանի է, բայց որ քսում բռնում ես, ես նայում ես,
Ուզես վերելու է սրանց արածը ինչ դա էլ ասենք է պատմությունը, ասենք Լեոնի տված դասով ասենք է, որ նայում ես այդ մարդու, որ Լեոնի տված դասով են ես մարդի կեք է մեջտեղ են ընգել, հիմա որ մերժում ես Սերժին, ասենք Սերժ եսօր ասումը 10 միլիոն դոլար կարող է ունենալ, 100 միլիոն կարող է Ռոբերտը ունենալ, Սերժի ախտեր էս կան ուներ 80-ական զենքով, այն մարդը լուրջ թեմա խոսա, նատ մարկասի բան առաջարկի, ինչ պատմություններ ես առաջարկում, ոչ մի ընդհանրապես խոս, մարկաս վերաբերյալ, որի կպտի հարց ու պատասխան տա, ոչ մի բան չի ասում, կոնկրետ մարկաս, նայում ես իրա ասածին, թո թակավորը ինքը, որ թո չի ուզում, թո ամոթը իրականը, թո ամենը լավը լինի, բայց ասենք, այս իրանց նայելով, այս հրկականները տարապես իր իրավունքով են ասենք, այդ մարդ ճիշտ էլ ասում է քաչաշունը կամ ասենք այդ մահաբլի մեջի շակալը, խոսքեն ինչ իրավունք ունի գա ներկայանա ժողովրդի մեջ ընդհանրապես։ Չէ, իրավունք ունի, եղավ, հասկացա, հասկացա, եղավ, շնորհակալություն զանգի համար, իրավունքի մասին երբ որ խոսում ենք, իրավունք ունեն, իհարկե բոլորն էլ իրավունք ունեն խոսելու, բայց պետք է կարևորել բոլորի ասածները, իհարկե ոչ, իմ ասածն այն էր, որ իհարկե հանրապետական, եթե օրինակ ձեր ասած հավաքած մարդիկ հանցագործներ չեն, իհարկե նրանք իրավունք ունեն ընտրելու և ընտրվելու, և ոչ ոք չի կարող նրանց իրավունքից զրկել, այլ հարց է, թե ինչու օրինակ ասենք այդ ձեր թվարկած մարդիկ շատ ավելի եթեր են ստանում, քան ասենք Լևոն Շիրինյանը, ես կոնկրետ օրինակ եմ բերում, ինչու են այդ մարդիկ ավելի շատ եթեր ստանում, քան Լևոն Շիրինյանը, քաղաքացու որոշում կոչվող այդ կուսակցության երիտասարդները, որոնք ես այդպես անձնապես ծանոթ չեմ, բայց հետևելով շատ լավ գաղափարներ ունեն, շատ հետաքրքիր երիտասարդներ են, ինչու նրանք չեն ստանում, ինչու նրանք ուշադրություն չեն, և ինչու բանավեճը չի կառուցվում գաղափարների վրա, որտեղ կարող են ներգրավել այս մարդիկ, քսասնածռերը, քաղաքացու որոշումը, Լևոն Շիրինյանի կուսակցությունը, այլ կառուցվում է այլ թեմաների վրա, որտեղ ներգրավում են այդ ձեր թվարկած մարդիկ, նախկին ռեժիմի ներկայացուցիչներ, որոնք ինտելեկտով և փորձառությամբ շատ ժամանակ հաղթում են, հաղթող են դուրս գալիս, ցավոք, և համաձայն է, որ մանիպուլյացիաներ կան, իսկ ձեր կարծիքը Նիկոլ Փաշինյանի մասին ևս ընդունելի է, շատ առումներով, ոչ բոլոր ասասների հետ համեմատեմ, բայց օրինակ կադրային քաղաքականության հետ կապված, իհարկե Հունան Պողոսյանի մասին մենք այստեղ շատ ենք խոսել, շնորհակալություն, հաջորդ թերոսը զանգի պատասխանենք, համեցեք, շատ ես կներեք, երկրորդ անգամ եմ զանգել, երկրորդ անգամ եմ հարցում տալի, բայց մեկ անգամ եմ ես այդ հարց բարձրացրել եւ պատասխան չեմ ստացել, ես ուզում եմ ձեզանից իսկապես պատասխան իմանալ, սխալ եմ թե ես ճիշտ եմ, այդ ժամանակ երբ որ երկրաշարժը լինում և Ղարաբաղյան շարժում էր, այդ խառը ժամանակները, արդյոք արժեր, որ Լևոն Էշպետրոսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը այդ Ղարաբաղյան շարժում կազմակերպեցին, պաշտոնավարեցին, սուտ գաղափարներով Ղարաբաղյան պատերազմը սկսեցին, 20,000 զինվոր տարան, հայ երիտասարդ տարան կոտորեցին, այդ միթե այդ ժամանակը ժամանակն էր դրա, արդյոք դա դիտավորություն չէ, դա հնարավոր չէ սպասել մինչև մի քիչ հայ ազգը նոր առանձնացել էր ուժեղանար, հետո քիչ չեղավ 5-6 կես միլիոնից ավել հայ Ադրբեջանից դուրս եկան, և հավատացեք ինձ, ես ում հարցրել եմ, ասում եք այն ժամանակ ավել լավ էինք ապրում, բոլորն էլ փախան, Հայաստանում մի շատ քիչ մարդ մնաց, բոլորն էլ եկան, արտասահմաններ, բաներ, Ռուսաստաններ, Հայաստանում շատ հատուկ են մարդիկ են հիմա մնացել Ադրբեջանից փախած փախստականները, արդյոք ես ուզում եմ կոնկրետ պատասխան իմանամ ձեզանից, իմ միտքը, գաղափարը, սուտա թե ճիշտա, թե ինչա։ Գիտեք, ես չեմ հավակնի ճշմարտությունը ձեզ ասել, ես կարող եմ կարծիք հայտնել, ձեր մտահոգությունը կիսում եմ ես, իհարկե, իդեպ մենք մի քանի անգամ այդ թեմայով հարցազրույցներ անել ենք, այսպես հաղորդումներ ենք արել Ղարաբաղյան շարժման մասին, հնչել են տարբեր տեսակետներ, այդ թվում, որ օրինակ Իգոր Մուրադյանը, երջանկայի հիշատակ, որը վերջերս մահացավ
սկսեց Ղարաբաղյան շարժումը, այնուհետև իրեն մեկուսացրեցին, ինչու, այնտեղ այնքան հարցեր կան, ինչպես ստացվեց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ երկրի առաջնորդ, չէ՞ որ Վազգեն Մանուկյանն էր, ինչպես ստացվեց, որ մի խոսքով բազմաթիվ հարցեր կան, դա առանձին թեմա է, եւ մենք իսկապես հաղորդումներ էստեղ արել ենք, եւ կա սոցիալական ցանցերում, կարող եք դիտել, եթե հնարավորություն կա, եւ առաջիկայում եւս անպայման դրանց կանդրադառնանք, ամեն անգամ, երբ որ ինչ-որ տարելից, տարեդարձ եւ այլն, մենք անպայման անդրադառնում ենք այդ թեմաներին, Ղարաբաղյան շարժումը ամենակարևորներից մեկն է, Արցախյան, հիմա եկեք պայմանավորվենք, օգտագործենք Արցախը անունը ավելի շատ, լսում ենք ձեզ, համեցեք։ Այո, այո, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, խնդրեմ, լսում ենք ձեզ, հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրում եմ։ Լավ, հաջորդ հեռուստ, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարցս այսպիսին է, եվ այդքան որ շարժում է Սասունի վերաբերյալ, Սասունը որ վերստես ըստերությամբ Սասունը կասկածանքի ենթակա չի ընդհանրապես, այդ մարդը էլ նվիրյալ, հայրենասեր մարդը որ իրա կյանք է ներ դրա համար, հիմա այսօր կարող է Սասունի քնարել եւ վերջին հաշվում այդ իշխանությունները նախկին, դրանք պատրաստ էին Ղարաբաղյան հարձակվելու, Սասունի ասածը կարելի է բեկրաբանել հենց այսպես, որ եթե չլներես հեղափոխությունը, մնային նրանք, նրանք անպայման պետք է ազդեին։ Ես հենց այդպես էլ հասկացել եմ եւ հուսով եմ, որ ինքը հենց դա էլ նկատի ուներ։ Մենք այդ հարցը փակված է, կարելի ասել, որ այդ հարցը կարելի է փակված համարել եւ չանդրադառնալ, եթե իհարկե հետագայում այլ առիթներ չլինեն։ Խնդիրը նրանում է, որ տեսեք, հայտնվեցին տեսակետներ, որ իբր Նիկոլ Փաշինյանի կառավարությունը տանում է, այսպես ասած, խաղաղասիրական ճանապարհով հողերի հանձնման նախապատրաստում հասարակությանը, այսինքն հերրում գնացող եզրակացություններ են փորձում անել, կարճելով այդ մտքից, ես ինքս չեմ ուզում դրան հավատալ, եթե նույնիսկ այդպեսին լինի, մեր հասարակությունը դա թույլ չի տա, ինչպես թույլ չտվեց ապրիլի 2-ին, երբ որ ապրիլյան պատերազմը եղավ, ես չգիտեմ, ասում են, որ ըստ օթում կախված լուրերի դավաճանություն է եղել այնտեղ, այսինքն բարձրաստիճան իշխանություններից տեղյակ են եղել, թե ինչ է սպասվում ապրիլին, եւ նրանք այսպես լրակյաց համաձայնվել են այդ մտքի հետ, բայց տեսակ մեր հասարակությունը, Սփյուռքը, Արցախը միասնական ինչպես կարողացան կանխել այդ պրովոկացիան, որոնք նախ այստեղ էր նաև Արցախի, ուրեմն, վեհապարը խոսեցինք այդ թեմայով, նա ասաց, որ պետք է գրավել ամբողջ Ստեփանակերտ եւ այլ եւ այլ, դա իր նաս ծրագիրը, բայց տեսեք ինչպես կանխեց հայության շնորհիվ, եւ չեմ հավատում որևիցե իշխանություն, դա լինի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, դա լինի, չգիտեմ, Սերժ Սարգսյանի, որ կարող է այդպես միազնիա որոշում կայացնել եւ հողեր հանձնել, այնպես որ Սասուն Միքայելյանի ասածը պարզապես այսպես վրիպակ էր, անզգուշ արտահայտություն էր, որը առիթ տվեց, որպեսզի հեռուն գնացող եզրակացություններ անեն, որին ես չեմ ուզում հավատալ, համեցեք։ Եվ ևս մեկ երկու հարց եւ ավարտենք, խնդրեմ, համեցեք։ Բարև ձեզ, պարոն Սահակյան, ձեր եթերում ուղիղ հնարավորություն ունեն հեռուստադիտողները կարծիքներ արտահայտելու, եւ երբեմն ոչ թե կարծիք են արտահայտում, այլ տեղեկություն, որոնք չեն հավատացնում իրականությանը, ուզում եմ ասել, որ օրինակ հնչեցրեց 20,000 մարդկանց, ֆիդայիների եւ ազատամարտիկների, որոնք գնացել եւ գործանվել են Ղարաբաղյան պատերազմում, դա այդպես չի, կա պաշտոնական տեղեկատվություն դրա մասին, ուրեմն առաջին օրվանից Ղարաբաղի շարժման միջև օրս զոհերի թիվը կազմում է 6,000, որից 94 թվականի տվյալներով 3,000 է եղել, այսինքն ազատագրմանը մասնակցած զոհերի թիվը եղել է 3,000, եւ ուզում եմ մի համեմատություն անցկացնել, ուրեմն համաշխարհային երկրորդ պատերազմին հայ ազգը ուղարկել է ֆրոնտ 300,000 հայ, որոնցից 150,000-ը չեն վերադարձել, դա կրվել են սովետական միության համար, իսկ սա մեր հողերն է, մեր տարածքներն է, եւ մենք ընդամենը 3,000 զոհ տալով կարողացել ենք ապրելի տարածություն եւ
հաղթել ենք մեզանից պատնյակ անգամ գերակշրող և 5 անգամ ավելի շատ զինամթերք և զորք ունեցող Ադրբեջանի։ Սա խնդրում եմ հիշեն և ընդհանրապես երկու եթերում Ղարաբաղի վերաբերյալ որևէ կարծիք են արտահայտում, շատ զգուշ լինեն և ճշգրիտ տվյալներ ներկայացնեն, որտեղ սա հպարտության մեր ծառեր գնացող մեր նյութնա և շատ զգուշ լինեն սրա հետ։ Եղավ, շնորհակալություն պարոն Մախուլյան, շնորհակալություն տեղեկության համար։ Եվ վերջին, եւ այսքանով մեր ժամանակը սպառվեց եւ հեռուստատեսողներ, ներողություն եմ խնդրում բոլոր նրանք, ովքեր չկարողացան մեզ միանալ։ Այսքանով ավարտենք մեր ծրագիրը, եւս մեկ եթեր կունենանք այսպես ուղիղ ինտերակտիվ կապ, ընտրությունից հետո հաջորդ 2 շաբթի կամ 3 շաբթի, երբ որ արդեն արդյունքները պարզ կլինի, այն ժամանակ մենք կխոսենք նոր ազգային ժողովի մասին։ Այսքանով ավարտում ենք ծրագիրը, բարի գիշեր, կհանդիպենք։